Մանկական ալիք։ Նանի Զանի։ Հովհաննես Թումանյան։ Չարի վերջը։ Լինում է մի սար, էն սարում մի ծառ, էն ծառում փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձագ, ու վրեն կկուն։ Կուկու, կուկու, իմ կուկուներ, ե՞րբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր Մարիկ կկուն։ Մին էլ, ըհը, աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ո՞վ է եկել տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երեք հատ ձագ, աղա աղվես։ Երեք հատ ձագ ցույց կտամ քեզ։ Ու չես ասել դու անամոթ, մինը ծառա ղրկես ինձ մոտ։ Ձգի շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ, ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես, էս մինն ահա, տար քեզ ծառա։ Միայն թե էդպես մի ջնջիլ մեզ, բնով տեղով, ամբողջ ցեղով։ Խնդրեց Մարիկ կկուն ու ձագերից մինը ձգեց ներքև։ Աղվեսը հապ առավ գնաց։ Վայ, վայ, դուդու, իմ լավ կուկու, որ սև սարում, որ անտառում, որ թփի տակ կորար մենակ։ Վայ, վայ, դուդու, իմ խեղճ կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն։ Մին էլ, ըհը, աղվեսը ետ եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ո՞վ է եկել, տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երկու հատ ձագ, աղա աղվես։ Երկու հատ ձագ ցույց կտամ քեզ։ Ախ, չարամիտ դու ավազակ, ի՞նչ խաբար է, երկու հատ ձագ։ Ի՞նչ, ուզում ես էստեղ զոռով լցնես ամբողջ կկուներով։ Ձգի շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ, ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես, էս էլ առ տար ու թող դադար, վերջինը գեթ, մնա ինձ հետ։ Աղաչեց Մարիկ կկուն ու երկրորդ ձագն էլ ձգեց ներքև։ Աղվեսը, հապ, էս էլ առավ ու գնաց։ Վայ, վայ, վույ, վույ, ինչի համար եկա ես սար, բուն շինեցի, ձագ հանեցի։ Աղվեսն եկավ, տարավ կերավ, երկու, երկու, կուկու, կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն։ Էս միջոցին, ղա, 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 աղռավն անց էր կենում էն կողմերով։ Լսեց կկվի լացի ձայնը։ Էդպես տխուր ու զարհուրիկ, ի՞նչ ես լալիս, կկու քուրիկ։ Ինչպես չլամ, ա սանամեր, աղվեսն եկավ էն սրտամեր, գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Ո, իմ աչքին, անխելք կկու, ինչպես իզուր խաբվել ես դու սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ո՞վ է տվել էն լրբին սար, սարն ամենքիս է հավասար, ո՞վ կթողնի վեր կենանա, ամբողջ սարին գա տիրանա, անունը տա սրած կացնի, սրան նրան սուտ վախեցնի, ու մինն էսօր, մյուսը էրեկ, ձագեր տանի, ուտի մեկ-մեկ։ Սև գրողի էն տարածին ո՞վ է տվել սրած կացին։ Մին էլ որ գա ու սպառնա, մի վախենա, քշի գնա։ Էսպես ասավ աղռավն ու թռավ գնաց։ Ահա կրկին աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է։ Հազիվ էր ասել, կկուն բնից գլուխը հանեց։ Սուտ ես ասում, դու խաբեբա, անխիղճ գազան, անկուշտ ագահ։ Ո՞վ է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքիս է հավասար։ Ի՞նչ ես եկել սուտ տեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ։ Կորի, գնա դու չար աղվես, հերիք ինչքան սուտ ես ասել։ Հիմի գիտեմ, չեմ վախում էլ, կացին չունես, ծառը կտրես։ Ո՞վ ասավ քեզ, ագռավն ասաւ։ Ագռավը՝ լաւ։ Ու ագռավի վրա բարկացած աղվեսը պոչը քաշեց, հեռացաւ։ Գնաց մի դաշտում սուտմեռուկի տուաւ, վեր ընկաւ, իբրեւ թէ սատկել է։ Ագռավն էլ կարծեց՝ իրաւ սատկել է։ Թռաւ էկաւ վրեն իջաւ, որ աչքերը հանի։ Աղվեսը հապ, հանկարծ բռնեց։ Ղա, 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 աղվես աղա։ Այ դու կռավան չարալեզու, ո՞նց թէ կկվին ասել ես դու, թէ ես կացին չունեմ սրած։ Կացին չունեմ, դե հիմի կաց։ Վայ, քեզ մեղա, աղվես աղա, ես եմ ասել չեմ ուրանա, ինձ քրքրի, ինձ կեր հում-հում։ Տուր ինչ պատիժ սիրտդ կուզի, բայց մի վերջին խօսքս լսի։ Ես էն սարում, հենց դեմ ու դեմ, էնպես մի թանկ պահուստ ունեմ, որ չես գտնի դու քո օրում ոչ մի թառում կամ անտառում։ Ինչի՞ համար էն ահագին գանձը կորչի հողի տակին։ Արի գնանք, հանեմ տամ քեզ, էնքան ուտես, էնքան ուտես, թե չլինի ուսուդ դուրս գամ, ես հո էստեղ միշտ կամ ու կամ։ Գնանք, ասաւ աղվեսը, թե կլինի՝ շատ լաւ, թե չի լինի, էլի քեզ կուտեմ։ Գնացին։ Վերևից թռչելիս ագռավը նկատել էր, որ մի քփում պառկած էր գյուղացու շունը։ Աղվեսին տարավ, տարավ, դուրս բերաւ ուղիղ էն թփի վրա։ Այ, ասեց, էս թփումն է իմ պահուստը։ Աղվեսն ագահ վրա ընկաւ թփին, շունը վեր թռաւ, կոկորդից բռնեց ու դրեց տակին։ Աղվեսը խեղդվելով սկսաւ խռխռալ։ Ախ ես, ախ ես, զգույշ աղվես, փորձանքի մեջ ընկնեմ էսպես։ Ախ, անիրավ դու սև ագռավ։ Ինչքան էլ որ լինիս զգույշ, չարի համար թե վաղ, թե ուշ, էդ է պահված, աղվես աղա։ Ղա, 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 պատասխանեց ագռավն ու թռավ։